Աղջիկներ, եղելա ձեզ մոտ, որ հասնեք ձեր երազած քաշին, արդեն հասկանաք, որ ձեր նպատակին հասնել եք, արխային ընկնեք ու սկսեք ուտել։ Ու շատ հեշտությամբ վերականգնեք ձեր կորցրած կիլոգրամները։ Այո, իմ հետ էլ ա եղել։ Ու դրա համար ես հիմա ավելի շատ եմ վախում, քան երբևիցե։ Հեսա կասեմ ինչի։ Девочки, տեսնում եք ստեղ ինչ-որ բան, ոչ մի բան, black cola էլ ինձ ուտելիք չի ուղարկում, ու ես սարսափած եմ, թե ինչ եմ անելու, ուրեմն պլան A, ուտել, արխային ընկնել, որ սննդաբանը մեզ չի հետևում, ու մենք կարանք անենք այն ինչ որ ուզում ենք, ու ոչ մեկ չի տենա, պլան B, գնում ենք խանութ ու առնում ենք դիետիկ սնունդ, երեխեք, Եվ շոկ է, ուրեմն 10 ամիս ես անվճար ծնվել եմ, ինչքան էկոնում եմ արել, բոժեչկի, հաշվել եմ, 10 ամիս, եթե ես Black Hole-ից սնունդ գնեի, եթե 10 օրը մոտավորապես 40,000 սնունդը, ես կծախսեի 1,200,000 դրամ, ուժս, այդքան ես էկոնում եմ արել սննդի վրա, 1,200,000-ը կերել եմ, որ 30 կիլոգրամ կորցնեմ, ու ասեմ շնորհակալություն, էդի ամենակիչն է, որ ես կարամ ասեմ Լիլիթին, իմ կյանքը փոխելու համար բացարձակապես անվճար։ Ես այսօր առել եմ 10,000-ի ուտելիք եմ առել, համարյա ոչ ոք չեմ առել երեխեք։ Նուշ են կուտում, բան են կուտում, դիետիկ սնունդը թանկ է, ինչ ուզում եք ասեք, փլավով ավելի հեշտ կապրես, իհարկե, ավելի մաչելի, քան թե դիետիկ սնունդով։ Ասենք նորմալ ձեթը, բանը, գիտեք, թանկ, ինչ խոսք, երևի ավել եմ ծախսել, գիտեք։ Да. Финансовая неграмотность это моё хобби։ Ինչ եմ ուզում ասեմ։ Հիմա ես հասկանում եմ, որ ես իմ նպատակի հետ մնացել եմ մենակ։ Իհարկե, ինձ շատ հեշտ էր նիհարել սննդաբանի օգնությամբ, ամեն առավոտ դուրը բացել, վերցնել սնունդը, ուտել ու նիհարել։ Ավելի դժվար է ինքնուրույն գնել, ես հիմա ձեզ հասկանում եմ։ Երեխեք կային, որ ասում են, որ մոտիվացվել են ու ինքնուրույն նիհարել են 20-23 կիլոգրամ, դուք հերոս եք, դուք ինձնից հերոս եք, լուրջ եմ ձեզ ասում, որովհետև ինքնուրույն առնել, սարքել, ու հələ ես մենակ եմ ապրում, տնեցիների հետ նստել ու ձեր դիետիկ սնունդը ուտել, էդի հերոսությունը։ Ահա, պլան A, սարքում ենք։ Հետո բլոգս, իմ բլոգը դարել է իմ մոտիվացիայի աղբյուրը ու այն ժամանակ, երբ որ ոչ մեկ ինձ չէր հավատում, որ ես կնիհարեմ, որ ես բլոգովս առաջ կգնամ, դուք առաջին մարդիկ եք, ով ինձ լայք եք դնում, ով ինձ լավ կոմենտներ եք անում, ու ես չեմ ուզում այս ամենը թողել հենց այսպես։ Մի քանի օր իմ մոտ ճիշտ ասած ահավոր ստրես էր, ինչ եմ անելու, ինչի մասին եմ բլոգ վարելու, որովհետև ես շատ եմ սիրել բլոգ վարելը, ու այդ դարել է ամենասիրելի հոբին։ Հա, ու որոշել եմ, որ ես պետքա նորից շարունակեմ իմ առողջ ապրելակերպը, ավելի ձիգ ու գեղեցիկ մարմին ունենամ, ու դրա համար ինձ challenge եմ հայտարարում 100 օր, 100 reel։ Այդ reel-երը ինձ մոտիվացիա կտան, որ ես շարունակեմ իմ գործունեությունը որպես բլոգեր։ Դեռ ասում եմ, ու sense մի տեսակ չեմ հավատում ճիշտ ասած։ Դրա համար ես ինքս ինձ վիզով եմ տվել, որ ես պետքա շարունակեմ բլոգ վարել, պետքա շարունակեմ մարդկանց մոտիվացնել։ Ես լիքը նյութեր ունեմ, որ կարամ ձեզ օգնեմ, օրինակ մտքի ուժի մասին լիքը ինֆորմացիա գիտեմ, շատ լավ մոտիվացիոն գրքեր եմ կարդացել։ Հիմնականում ես զարգացնող գրքեր եմ կարդում, ես ոչ մի ռոմաններ չեմ կարդում, ու ես ուզում եմ, որ դուք ինձ հետ լինեք, ինձ օգնեք։ Ես գիտեմ շատ մարդիկ ինձ օգնելու են, որովհետև այդ մարդիկ ինձ ամեն օր նամակներ էին գրում, թե ինչքան ուժեղ եմ ես, ու ուզում եմ այս ամենը շարունակեմ, ոչ միայն սնունդս պահեմ ու ավելի նիհարեմ, ավելի առողջ լինեմ ու ավելի գեղեցիկ լինեմ, այլ նաև բլոգս շարունակեմ, որովհետև ես կատարյալ հաճույք եմ ստանում բլոգ վարելուց, ամեն անգամ նոր միտք, որ գալիս է ինձ մոտ վիդեոյի, ես sense ոգևորվում եմ, ու ինչի՞ չէ, ես կարամ ասեմ շատ վստահությամբ, որ բլոգը ինձ տվել է նաև նոր հաճախորդներ իմ գեղեցկության սրահում, փառք Աստծո, իմ գեղեցկության սրահում արդեն կան ավելի շատ հաճախորդներ, քան եղել են, ու ես արդեն վստահ եմ, որ եթե ես այս տեմպերով շարունակեմ, հնարավոր է նույնիսկ երկրորդ սրահ բացեմ, ոնց որ երկար տարիներ երազել եմ։ Դրա համար չենք դադարում երազել, չենք դադարում իրար մոտիվացնել աղջիկներ, ու այս օրով ես հայտարարում եմ իմ challenge-ի սկիզբ 100 օր, 100 reel։ Ես ցույց եմ տալու իմ կյանքը, ես ցույց եմ տալու թե ինչպես եմ հաղթահարում միայնակ նիհարելը ու ինչու՞ չէ բիզնես պահելը, բիզնես մենակով աշխատացնելը, մենակով ապրելը։ Մի հատ վիդեո էի գցել, որ 25 տարեկանից այս կոմ պետք է աղջիկները, տղաները միայնակ ապրեն, ինձ վրա էին հարձակվել աշխարհի բոլոր կիսուրները, հայ կիսուրները։ Ու այո, ես պրոպագանդելու եմ, որ երիտասարդները պետք է միայնակ ապրեն։ Սիրում եմ ձեզ, հուսով եմ հետաքրքիր կլինի իմ ռիլերը ու իրար հետ առաջ կգնանք մեր նպատակի ետևից։ Աղջիկներ